Անհասց է ծնվածների հեռուստասերիալի ավարտից անմիջապես հետո Դիանա Գրիգորյանը սկսում է նոր նախագիծ, նոր հեռուստասերիալ նոր թեմայով։ Բնականաբար դերասանական կազմը նույնպես փոխվում է։ Այս պահին անց են կացվում մի շարք կաստինգներ, որոնց կարող են մասնակցել բոլորը, անկախ կրթությունից և փորձից։ Կաստինգներին մասնակցում են նաև Կարեն Ասլանյանը և Անուշկա Մարգարյանը, ովքեր խաղացել են նաև «Անհասց է ծնվածները» հեռուստասերիալում։ Կարեն Ասլանյանն իր էջերից մեկում հաստատել էր այն փաստը, որ նոր հեռուստասերիալում նա նույնպես մասնակցություն է ունենալու։ Ժաննա Բուտուլյանը անմիջապես սկսեց նկարահանվել «Դեպի ճամբար» սիտքոմի երկրորդ եթերաշրջանում, որտեղ կներկայանա նոր կերպարով և ոճափոխված, իսկ սիտքոմը կհեռարձակվի Աշնանը։ Դիանա Մխիթարյանը, Գևորգ Մկրտչյանը և Հասմիկ Խոճյանը նկարահանումների ավարտից անմիջապես հետո դիմել են «Քթի պլաստիկ վիրահատության»։ Այս ընթացքում Կարեն Ասլանյանը հասցրել է մեզ ներկայացնել երկու նոր երգ և տեսահոլովակ, որոնցից մեկը նվիրված է զինվորներին, իսկ մյուսը կատարում է «Անհասց է ծնվածները» հեռուստասերիալի սցենարիստ Դիանա Գրիգորյանի հետ։ Երգը կոչվում է «Մամջան», որը մեկ օրում հավաքեց 100 000-ից ավել դիտում YouTube-ում։